Սիրելի հայրենակիցներ, ես կխոսեմ շրջանառության մեջ դրված վարձագույն կրթության և գիտության օրենքի նախագծի վտանգավոր հետևանքների մասին, հատկապես մարզերի համար։ Նախագծի 15-րդ հոդվածում սահմանվում է, որ բուհում ուսանողների թիվը չի կարող պակաս լինել 4000-ից։ Հիշեցնեմ, որ մարզային բուհերից ոչ մեկը, կրկնում եմ, ոչ մեկը չունի ուսանողների նախագծով պահանջվող քանակը։ Ամենաշատը Շիրակում է 3200 կարգի, բայց այն էլ բոլոր բուհերի միասին։ Ստացվում է, որ բուհերի վրա այս օրենքի պահանջների տարածումից հետո 2026 թվականից մարզային բուհերը այլևս իրավունք չեն ունենալու գործել։ Երիտասարդներն այլևս հնարավորություն չեն ունենալու իրենց ապրելու վայրում բարձրագույն կրթություն ստանալու։ Արդյունքում մարզային երիտասարդությունը արտագաղթելու է առնվազն դեպի Երևան, եթե ոչ դեպի դուրս։ Փաստորեն իրականացվում է մարզերը երիտասարդությունից դատարկելու ծրագիր արդեն կրթական համակարգի միջոցով։ Դրսում կրթություն ստացած երիտասարդին շատ ավելի դժվար է լինելու հետ վերադարձնել մարզ։ Բացի այդ, մարզում գործող բոլոր պետական և ոչ պետական հիմնարկները, որոնք իրենց աշխատակազմերում կոնկրետ պաշտոնների համար պարտադիր ունեն բարձրագույն կրթության պահանջ, ժամանակի հետ չեն կարողանալու լրացնել աշխատակազմը, հետևաբար մարզերում նման հիմնարկների գոյությունն էլ է դառնալու հարցականի տակ։ Դիմում եմ մարզերի բնակիչներին, մարզային բուհերի դասախոսական կազմին, ձայն հանեք, բարձրաձայնեք, ներկայացրեք ձեր մտահոգությունները առաջարկվող նախագծի վերաբերյալ, մի լռեք։ Իսկ ինչի համար է դա, եթե ոչ երկիրը կամաց-կամաց, սահմանամերձ բնակավայր առ բնակավայր ազատելու հայ քաղաքացուց և ավելի հեշտ հանձնելու թշնամուն, կատարելու թուրք-ադրբեջանական տանդեմի պահանջները։ Այժմ շրջանառության մեջ դրված նախագծի մեկ այլ լուրջ վտանգի մասին։ Ասում են, որ բուհերը պետք է կենտրոնացվեն ակադեմիական քաղաքում։ Արդյունքում ունենում ենք, որ մեր ողջ ուսանողությունը, երկրի երիտասարդությունը, ողջ դասախոսական կազմը կենտրոնացվում է մեկ տեղում, մեկ տարածքում։ Պարզ է, չէ, որ այդ մեկ տեղ, մեկ տարածքը շատ ավելի է հեշտացնելու երիտասարդների ուղեղը լվանալու իրենց ծրագրերի իրականացումը, երիտասարդների մեջ հայրենասիրության իրենց անհայրենիք պատկերացումների տարածումը։ Այս ամենը, եթե երկիրը քանդելու և հետագայում այն վերականգնելու բոլոր հնարավորությունները չեզոքացնելու փորձեր չեն, ապա ինչ են։ Այս իշխանությունները եկել են ոչ միայն Արցախը, մեր երկրի սահմանները թշնամուն հանձնելու, այլև այնպիսի քաղաքականություն իրականացնելու, որ հետագայում էլ երկարաժամկետ կտրվածքով հանկարծ որևէ մեկը չորոշի պայքարել այս ամենի դեմ և փորձի հետ բերել։ Այո, սրանք խոր մշակված ծրագրված քայլեր են, և որևէ մեկը թող չփորձի մտածել կամ համոզել, որ պարզապես չի ստացվում։ Ոչ, իրենց մոտ ամեն ինչ էլ ստացվում է, բայց իրենց ուզածը երկիրը քանդելն է։ Սրանք շատ լավ էլ քանդում են, և հիմա էլ այս նախագծով ուզում են բուհական կրթական համակարգը հիմնահատակ քանդել։